Հարգելի պատգամավորներ, Կարամասյան, պարոն Մնացականյան, պարոն Սուքիաս Ավետիսյան, պարոն Բաղդասարյան, պարոն Մելիքյան, պարոն Դոխելյան, պարոն Հակոբյան, պարոն Ջանգիրյան եւ պարոն Թևան Պողոսյան։ Ասեցի դա։ Եւ հարգելի պարոն կառավարության ներկայացուցիչ, արտադրության նախարար Արփինե Հովհաննիսյան։ Վայ, տիկին։ Սիրելի տիկին Արփինե Հովհաննիսյան։ Սիրելի տիկին Արփինե Հովհաննիսյան։ Ես պարզապես կարճ ուզում եմ ասել, որ բացատրություն չկա, եղբայր, մենք արել ենք նորմալ առաջարկություն ձեզ։ Ասում եք քննարկել ենք, ինստիտուցիոնալ առումով հարմար է, հետո տեսլականը չի բռնում, հետո կբերենք, սա ինձ համար անհասկանալի է, սա ինձ համար, սա վատ մեկնարկ է, վատ մեկնարկ։ Ես ուզում եմ զգուշացնել, որ մենք լուրջ բաներ ենք ասում եւ սա կարող է ձախողման սկիզբը լինել։ Կամ էլ եթե ասում եք մեր տեսլականը ունենք, էլ սկզբից ծրագիրը բերեիք, հետո կառուցվածքը։ Այսպես չի լինում։ Նման գործեր, հավատացեք ինձ եւ իմ փորձին, այդ ձևով չեն արվում։ Շնորհակալություն։